Ռուսաստանում ծնված եւ մեծացած Միքայելը 1 տարի առաջ որոշել ու եկել է Հայաստան, այստեղ ներդնելու իր փորձն ու գիտելիքը։ Նյութագետ ֆիզիկոսի մասնագիտությունը ստանալուց հետո բժշկության ոլորտում նոր արար գաղափարով է հանդես եկել։ Мы занимаемся разработкой нового типа медицинских. Բժշկական նոր տեսակի ստենտներով արդատությամբ զբաղենք, որոնք պիտի կորձածվին անոթներով բարդ հատվածներով իրահատություններու ընթացքին։ Միքայելն իր գաղափարը ներկայացրել է ներուժ 5 տեխնոլոգիական ստարտափների ծրագրում, զբաղեցրել առաջին հորիզոնականը։ Խոստովանում է, հաղթանակն անակնկալ չի եղել։ Իր ստարտափը ոչ միայն կոմերցիոն, այլև բժշկական տեսանկյունից կարևոր է համարում։ Ես գիտեմ, այս ստարտափը արժանի է հաղթի ներուժում, բայց շատ ուրախ եմ, որ հաղթել եմ առաջ տեղը։ Ստարտափի առաջխաղացման համար դրամաշնորը ստանալուց հետո Միքայելն ու իր ընկերներն այժմ այն լիարժեք կյանքի կոչելու փուլում են։ Երիտասարդների թիմը ընդգրկուն է։ Есть один человек из Израиля, который 20 лет занимался разработкой медицинских симуляторов. Մեկ հոգի իսրայելեն է, որ 20 տարի զբաղած է բժշկական սիմուլատորներով ստեղծմամբ։ Կան մարդիկ, որոնք ծնած են Հայաստանի մեջ, բայց երկար ժամանակ ապրած են Եվրոպայի մեջ եւ հոն ստացած են գրթություն։ Անոնք գենսապանակետներ են դարապանությամբ եւ գենսապանությամբ զբաղող մասնակետներ։ Նոր Սակայն ստենտների արտադրությունը Միքայել Ղևոնդյանը ծրագրում է սկսել Հայաստանում, սակայն մոտ ապագայում նաև միջազգային շուկա մուտք գործելու նպատակներ ունի։